Սննդի անվտանգության ապահովման, անասնաբուծական արտադրանքի որակի, մրցունակության բարձրացման ու մի շարք այլ կարևոր խնդիրների լուծման նպատակով կառավարության որոշմամբ մորթը պետք է իրականացվի միայն սպանդանոցում։ Սա հաշվի առնելով Քարտ հիմնադրամը Ավստրիական զարգացման գործակալության ֆինանսավորմամբ իրականացվող Հայաստանում կենդանիների համարակալման և հաշվառման ծրագրով Վայոց ձորի մարզի Ագարակաձոր համայնքում հիմնել է խոշոր եղջերավոր կենդանիների փորձացուցադրական սպանդանոցային կետ բթման հարթակ։ Սրա իմաստն այն է, որ ցույց տանք շատ հեշտ արվող, հասարակ, պարզ մոդել է, որ կարելի է տարբեր համայնքներում 1-2 հատ, մանավանդ հեռավոր գյուղերում ունենալ և դրանով լուծել բակային այդ մորթի խնդիրը ու սննդի անվտանգության կարևոր շղթան փակել դրան։ Սպանդանոցային կետը գործում է 2024 թվականի դեկտեմբերից։ Այս ընթացքում Անիպաս համակարգին է ներկայացվել 176 կենդանու սպանդի հաշվետվություն, որից 110-ը խոշոր եղջերավոր կենդանի է, 66-ը խոզ։ Սպանդանոցային կետը ծառայություն է մատուցում նաև հարակից համայնքներին։ Մարզպետարանից ասում են, սա նոր մոդել է, նախատեսված է ոչ միայն կենդանիների սանիտարական մորթը կազմակերպելու և գյուղացիական տնտեսություններին օգնելու համար, այլև գործելու որպես բթման հարթակ։ Սա մի նոր մոդել է մարզում գործող որպես այդպիսին, որ գյուղացին ցանկացած րոպե կարող է սպանդանոց բթման հարթակին առաջարկել իր կենդանու վաճառքը, անկախ դրա բթման աստիճանից և ժամկետից, որը կշարունակի տվյալ բթման հարթակում կազմակերպվող կենդանու հետագա խնամքն ու կերակրումը։ Քանի որ արդեն մի քանի տարի Հայաստանում քննարկվում է բակային մորթն արգելելու հարցը, պետությունը որպես աջակցություն սուբսիդավորում է սպանդանոցային կետերի և շարժական սպանդանոցների ստեղծման ծախսերի մի մասը։ Բացի այդ, գործում է ծրագիր, որով ֆերմերներին ֆինանսական աջակցություն է տրամադրվում գյուղ կենդանիներ ձեռք բերելու համար։ Կարևորվում է շատ սպանդանոցային մորթը հիվանդությունների տարածման, վերահսկման, շուկաների դիվերսիֆիկացման, ինչպես նաև մեր սպառողներին անվտանգ սննդամթերք հասցնելու տեսանկյունից։ Կարևորելով այս գործընթացը կառավարության կողմից իրականացվում են մի շարք ծրագրեր, ինչի արդյունքում տնտեսվարողները սպանդանոց կառուցելիս կարող են օգտվել մեր լիզինգի աջակցության ծրագրերից և ձեռք բերել մատչելի պայմաններով սարքավորումներ։ Ագարակաձորի սպանդանոցը ոչ միայն ապահովում է սանիտարական նորմերի պահպանումը, այլև նպաստում է համայնքում անասնաբուծության զարգացմանը։ Ծաղկանուշ Միրզոյան, Լիպարիտ Ասատրյան, լուրեր։